հարգելի աշխատողներ և վեցերաններ, շնորհավորում եմ ձեզ ոստիկանության օրվա կապակցությամբ։ Ակնհայտ է, որ վերջին տարիների ոստիկանության ոլորտում իրականացված և իրականացվող բարեփոխումները տվել են իրենց դրական պտուղները։ Քաղաքացիների իրավունքների ունեցվածքի, հատկապես հասարակական կարգի պաշտպանությունն այսօր մեզանում բարձրացված է ավելի հուսալի աստիճանի։ Սա փաստ է, և այդ ձեռքբերում արդյունքն է այն ծավալուն աշխատանքի, որ իրականացնում եք դուք։ Հայաստանի ոստիկանության տեխնիկական վերազինումը, աշխատավոճի բարելավումը, ինչպես նաև արհեստավարության կտրուկ բարձրացումը, որոնք նախկինում բարի ցանկություններ էին, այսօր հիմնական մասով իրականություն են։ Թեև անելիքներ դեռ շատ կան, այդուհանդերձ աներկելի է, որ հասարակության աչքին բարձրացել է ոստիկանի մասնակցության և ընդհանրապես ոստիկանության որպես պետական կառույցի հեղինակությունը։ Համոզված եղեք, որ և ժողովուրդը, և իշխանությունները ուշադրությամբ և երախտագիտությամբ, նաև քննադատությամբ հետևում են ձեր աշխատանքին։ Կրկին շնորհավորում եմ ձեզ մասնագիտական տոնի արդիվ, մաղթում եմ ձեզ առողջություն, ընտանեկան երջանկություն և ամբողջական ծառայություն իբարս Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան։ Հարգելի ներկաներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագիրը պետական պարգևներով պարգևելու վերաբերյալ։ Ոստիկանության օրվա արդիվ իրավակարգի ամրապնդման, հասարակական կարգի պահպանության և հանցավորության դեմ պայքարի գործումներ դրած ավանդի համար Հայաստանի Հանրապետության մեդալներով պարգևատրվել են ոստիկանության ներքո հիշյալ ծառայողները։ Մարտական ծառայության մեդալով պարգևատրվել են ոստիկանության կապի բաժնի պետի տեղական ոստիկանության գնդապետ Լևոն Խաչատրյանը։ Վարչության բարեկապահակակետային ծառայության ոստիկանության գնդի ավագ ոստիկան, ոստիկանության ենթասպա Էվրիկ Լոնսկին։ Երազանց պահպանման համար մեդալով պարգևատրվել է ոստիկանության հասարակայնության հետ կապի և լրատվության վարչության պետ ոստիկանության գնդապետ Աշոտ Ահարոնյանը։ Գեներալներ, սպաներ, ոստիկաններ, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության կառավարության և անձամբ իմ անունից սրտանց շնորհավորում եմ ձեզ բոլորի ոստիկանության օրվա կապակցությամբ։ Կարծում եմ կհամաձայնվեք այն մտքի հետ, որ ցանկացած պետության կայացվածության աստիճանը կարելի է գնահատել նրանով, թե ինչպիսին է ոստիկանությունը, ինչ մակարդակի վրա է գտնվում մասնագիտական պատրաստվածությունը, ոստիկանների, ինչ աշխատավոճ են որդեգրում ոստիկանությունում և ինչ ձևով են մատուցում այդ ծառայությունները, որոնք համարակրված են օրենքով։ Եթե այդ ամենը պատշաճ մակարդակի վրա է գտնվում, ակնհայտ է, որ նաև ոստիկանությունը վայելում է հասարակության ուստահություն։ Որոշում Վլադիմիր Սերգեյ Գասպարյանին Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշանվերով պարգևատրելու մասին։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության վարչապետի 2001 թվականի դեկտեմբերի 10-ի 861 որոշումը, ոստիկանության օրվա կապակցությամբ իրավակարգի ամրապնդման հանցավորության դեմ պայքարի և մարտական պատրաստականության գործում ներդրած ավանդի համար, Հայաստանի Հանրապետության կառավարության նարընտրել Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Սերգեյ Գասպարյանին
Պարգևատրել Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշանվերով անվանական ժամացույցով։ Որպեսզի մենք հասկանանք, որ ժամանակը գնում է, իսկ մենք բարեփոխվելու, ձևափոխվելու ժամանակ էլ չունենք։ Ես ակնարկ հասկացա։ Ես անկեղծ ասած, դեռ երեկվանից անընդհատ մտածում էի, թե ինչ պետք է խոսեմ, փորձեցի վերցնել թուղթ, փորձեցի գրել, հետո ինչ որ թղթեր գրեցին փոխից, մի գործընկերները, որպես այստեղ կարդալ չի ստացվում։ Թղթով ոնցով ստպես։ Ես ուզում եմ խոնարհվեմ մեր 95 տարեկան ոստիկանության անցյալին։ Ես խոնարհվում եմ բոլոր այս 95 տարի օգերանձել եմ ոստիկանական դժվարին ծանր աշխատանքը։ Ես խոնարհվում եմ ձեր առաջ։ Այստեղ մենք ունենք մեր վետերանները Արգարդյան Լևոն Գալստյանի գլխավորությամբ մեր ոստիկանության ներքին գործերի նախարարը։ 35 տարի առաջ Արամ Մանուկյանի հրամանով և նշանակվեց, ստեղծվեց, նշանակվեց ներքին գործերի նախարարությունը, հաշվում է մեր տարիքը։ Մենք ունենք լավ անցյալ։ Մեր բոլոր թերություններով հանդերձ այսօր մենք վերցնում ենք վերցրել և կրում ենք այն լավը, ինչ թողել են մեր ավաց ծերունդները։ Եվ փորձում ենք շտկել այն վատը, ինչ թողել են մեր ավաց ծերունդները։ Եվ ակնկալում եմ, որ մենք կխենացնենք մեր ոստիկանությունը և մեզնից հետո եկողները լրացնեն մեզ։ Այսօր դուք կարողանաք չլինի, որ ես քաղաքացիական համազգի ստորում։ Ընդհանրը 7 օր առաջ մենք Բաղրամյան փողոցի վրա հանդեսին քննություն, ես չեմ կարող այդ մասին այստեղ չխոսեմ։ Եվ հանձնեցին, գտնում եմ ես գերազանց։ Եվ քաղաքացիական եմ կանգնել ձեր առջև, որպեսզի դուք բոլորդ հասկանաք իմ սիրելի գործընկերներ, որ մենք նախ և առաջ բոլորս քաղաքացիներ ենք։ Ոստիկանությունը դա մեր մասնագիտությունն է։ Այն երբ մենք կարողանանք մեր մեջի քաղաքացին և ոստիկանը երկխոսի մեր մեջ, մենք այն ժամանակ հասկանալի կդառնանք մեր հասարակությանը, ընկալելի կդառնանք դրանցանը։ Եվ քանի դեռ մենք իմ սիրելի գործընկերներ, որպես քաղաքացի և որպես ոստիկան մեր մեջ չենք և խոսել, մենք անընդմեջ ենք լինելը, ուրեմն ինչ պետք անել այսօր։ Այսօր պետք է մենք մեր մեջ և խոսել և հասկանանք, որ քաղաքացի դա մեր գերագույն արժեքն է, և մենք նրա հրեշտակ պահանջում ենք։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր կատարեցին Հանրապետության նախագահի ցուցումը, Քամսի 9-ին զսպվածություն, բացարձակ զսպվածություն դրսևորել և պահել ու պահպանել քաղաքացուն և կրել դրա համար անձնական պատասխանատվություն։ Եվ շնորհակալություն եմ հայտնում, որ նախագահի ցուցումը ոստիկանությունը, նորաստեղծ ոստիկանությունը, նորոգված ոստիկանությունը կատարեց ըստ պատշաճի։ Շնորհակալ եմ և խոնարհվում ձեզ։ Եվ ակնկալում եմ, որ մեր ձեռքերումները մենք պետք է հարստացնենք մեր աշխատանքով, մեր խոնարհությամբ, այո և հավատքով, քանզի հենց հավատ մեր շաղախ դառնալու հասարակության և մեր մեջ։ Եվ Աստծով ենք մենք շարժվելու, ինչքան էլ մեզ ծաղրեն, փորձեն իրենց սկիզբը ցույց տալ, այո, ոստիկանությունը
մենք Աստծով ենք եւ շարժվելու ենք այսպես Քրիստոնեաբար եւ ամրացնելու ենք մեր երկիրը եւ մեր հավատացողը դառնալու ենք նրանց հեշտակ պահապանները։ Կարոն Անդրանիկի Մարտարյանի պարգևատրելու մասին Երևան քաղաքի զարգացման, Հայաստանի Հանրապետության ոստիկանության և Երևանի քաղաքապետարանի միջև համագործակցության համապատասխան գործով ունեցած ավանդի համար, ինչպես նաև ծննդյան 35-ամյակի կապակցությամբ հրամայում են պարգևատրել Հայաստանի Հանրապետության ոստիկանության պատվոգրող Երևանի քաղաքապետ Տարոն Անդրանիկի Մարգարյանին, գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյան։ Հայաստանի Հանրապետություն, Երևանի քաղաքապետի որոշում, համար 17-41-ա, Հայաստանի Հանրապետության ոստիկանության 95-րդ տարեդարձի կապակցությամբ և հասարակական կարգի պաշտպանության ու հասարակական անվտանգության ապահովման գործում ունեցած մեծ ձեռքբերումների համար Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը պարգևատրել Երևանի զինանշան հուշամեդալով Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին։